Ուրեմն անգամ այս դեպքում, երբ որ ուղիղ կերպ սպառնում են Հայաստանի Հանրապետությանը, գտնվում են ինչ-որ ճահիճի մեջի գորտեր, ովքեր փորձում են արդարացնել այս վիժվասկի ասածները Հայաստանի Հանրապետության հասցեին եւ ոչ միայն։ Եւ ես մի հատ ասին պասի հələ մի հատ ուշադիր էլի, մի հատ հələ փորձեմ, մի հատ ման գամ գտնեմ, տենամ Ղազախստանի բլոգերները ինչ են ասում, անգամ Ադրբեջանի հələ տենամ վլոգերները ինչ են ասում, նրանք ովքեր որ ռուսերեն խոսան, որի ես կարող եմ հասկանալ, եւ գիտեք ինչ կա, չգտա մի վլոգեր, ով կհամարձակվեր արդարացնել Սոլովյովի խոսքերը, քանի որ իրանք գնահատում են իրանց պետականությունը։ Էս մեր ռսի տռուսիկ լվացողները, այ մի հասկանում եք ինչ եմ ես սրանց ասամ, ռսի տռուսիկ լվացողները։ Իրանց համար ուրիշ շահ գոյություն չունի, կա մի հատ շահ, դա Ռուսաստանի պետական շահն է։ Էս սրանք շուտվանից սեռափոխ են եղել, հասկանում եք, եւ Ռուսաստանի պետականությունը դառել է իրանց այդ boyfriend-ը։ Գիշեր ցերեկ սրանց շինում է, հասկացաք։ Ցավալին էն է, որ չիմացող մարդը կողից նայում, ասում, արա, այս սրանք ոնց որ հայերեն են խոսում, ոնց որ հայ են, ոնց որ հայ ազգանուն ունեն։ Էլ չի ասում, սրանք շուտվանից արդեն էլ հայ չեն, այ ռսի տռուսիկ լվացող են։ Եւ ես հմիկվանից ուզում եմ ձեզ ասել, զգուշացնել։ Ես ասում եմ հենց ձեզ, այ ռսի տռուսիկ լվացողներ, ոչ թե այն հայերին, այ 3 միլիոն պատվավոր հայերին, ովքեր որ ապրում են Ռուսաստանում։ Այ ձեզ եմ ասում, այ ռսի տռուսիկ լվացողներ, այդ որ կամերեքդ վեկալում եք, հելնում եք, ուզում եք Սոլովյով արդարացնել։ Ուրեմն ռուսների մոտ, հա, Ռուսաստանի մոտ, ոչ թե ռուս մարդու, այլ ռուս պետականության մոտ տենց ինչ որ մի հատ ստրատեգիա կա, երբ որ պետական աշխատողին ասում ես, չգիտեմ, կաշառակեր ա, վատն ա, էս ասում ա, վայ, տեսակ, մեր պետականությանը ինչ ասեց, այսինքն մեր ժողովրդին ինչ ասեց, որ ասենք մենակ չմնա, էլի, գցի այդ, այն որ ասում ա, սևցնի այդ մարդուն, ով որ իրականությունը ասել էր, եւ այդ ինչ որ իրան ասել են, գցում ա ժողովրդի վրա, որ մտնում ժողովրդին կատաղցնի իրա դեմ։ Այս սրանց ստրատեգիան էդ ա, երբ որ սրանց ասում ես ռսի տռուսիկ լվացող, սեռափոխ եղած, ստի հայերեն խոսացող, բայց ոչ հայ մարդիկ, սրանք ելնում են ասում են. Ռուսաստանում 3 միլիոն հայ կա բնակվող, էս ինչ ես խոսում։ Էլ չի ասում, արա, ով այդ մարդկանց բան ասեց, արա, ես քեզ ասիմ, արա, քեզ, դու ինչ գործ ունես նրանց հետ։ Այ ճահիճի մեջի երեք ճանճները տարա սեռափոխ եղած